նորից եկել հին ցավերն են մեզ խոցում, խուլ տնքոց են լսում հեռու տեղ զորից, և մեզ վրա մահ մի ուժերն է փորձում, ու դողում են մահվան ձեռքերը նորից. Մենք դեռ հազար հոգեվարք ենք մեր ժելու, քերու կանչն է լսել Դավիթը խորում, թե մեռնել կա, հայերեն ենք մեռնելու, որպես մաքուր ծորենի հունդը հողում։